Halis ses. Halis Yoğurtcan. Neden? Եթե մենք անցած հանդիպման խնդրեցինք, որպեսի մարզպետը ներկայանա, մենք լինենք մեծ ակումբում, հավաքվենք, մենք դեմ չենք եղել իր գործողությունների, բայց մենք ուզում ենք, նորից եմ կրկնում, ունենանք տեխնացու, որը ներկայացնի իր ծրագրերը, եւ որպեսի կարողանա դա ներկայացնի, ինքնուրույն բեն նշանակում են պարոն Սարգսյան, այսինքն եթե իր լիազորությունները իրավունք ունի, ինքը 4-5 տարի պետք է իր լիազորությունները Նոր վարչական ղեկավարի նշանակելու։ Իսկա ես անցած ամեն անձը հիմա եմ կրկնում եմ։ Նա ի՞նչ ես խոսում։ Ես այսօր ժամանակավոր պաշտոնակատարի նշանակել Պետրոսյան Արշակին։ Դասումը լինել։ Ինչի համար։ Որ մենք ժամանակ ունենանք յուղով։ Այն մարդու տեխնատիկությունը դու առաջարկես որ դեն նշանակեն, որը եւ արգանքավայելում են կտրած եւ աշխատում եւ արգանքավայելում եւ ժողովրդի կողմից ընտրվելա։ Էդի դրանք ավելով զրուցն են, ասենք մարզպետը եկելա, բան գործ ունի համակապետա փոխում, մարզպետը թողա նախկին գյուղապետի պայստային հողերը, որ ջիպը փոխի մերսեդեսով, մերսեդեսը բերտայլոթով, նման տենան է տուրը, էդ հողենուն է ժողովրդը։ Ժողովրդով հենա նեկան վարչապետ, պետք անում ժողովրդեն եք շորշերը փագեք, համել որ ժողովրդը նոմա շորշ փագելու ասում ատ ես բան չկա, ես գծած Սերժից եկավ Նիկոլի, նա Նիկոլիցը իրա մարսպետերով փոխանցվում է իրա դարբին գյուղապետերին, հիմա ես սպորտի ներկայացուցիչ չեմ, ես եկել եմ այսքան տարի ստեղ։ Կլուբը որ պարապում էին, այդ երեխեքը ձեռները փչելով էին պարապում, միջով ձեռնոց էին ապրում։ Ասենք եկա ջերուցուն եկա ֆուտբոլի երեք խմբակ ունենք, բալեբոլ ունենք, բոքս ունենք, կարատե ունենք։ Հենա անգես արծեք ու գալիս եք ներ բարի համիտով ապշած գնում եք, ի՞նչն ա պատահ։ Սա ավելի մեծ է նա պատահ։ Էլի դրանից լավ են անում այս լավագույն բոմա բուջե ապեր բուջե ունի իս բուջե ունի վերցնու տարն է դեպար թողնա բաժանում եք դուս գուղեն են ըստեղ ի՞նչ է կարես տարի սուրիկ բաց փոցան դրանում չէ թողի քեզ մարդ ասիքի ազատ ի՞նչ իմար եք ազատ ասեք ու որ ի՞նչ եմ ասում ի՞նչ բաժանը որ ասում Ուկ եք չէ իրամարդը, ինչ ու մարեք նվարդը, չեք ասել, ասել է, նրանք ուզում է, որ են աշխատանքները, որ կատարում են գյուղում, այդ աշխատանքները վրա։ Այն որ կատարում ես, Սարգսյան, գյուղում աշխատանքում է, դու ուր ես, այն ժամանակ, որ վրուր անցավ գյուղապետ, ուր ես։ Բայց ի՞նչ գործ ունեի որ դա։ Բա հիմա ի՞նչ գործ։ Հիմա պրոստը ասա։ Բայց համայնքի ղեկավարը ո՞նց գործ։ Համայնքի ղեկավարը մենք համայնքի ղեկավար կներես ճանաչում ենք բրուրին։ Ցավը տան, այն որ քեզ զենա գնացել, էլի մեծ մասը իրաշանում։ Նա դու մի րոպե։ Ախր բաներ կա, չենք ուզում դարձակ։ Ինչ ես ուզում դարձակ։ Բայց
Բայնա բախը մյուսը, ես բանը դիզանում, բախը քեզ են անել, ցավը տանել։ Դուք ասում եք լիքը ծրագրեր ունեք, այդ ծրագրերի մասին խնդրում եմ երկու բան ասեք, որ ունեցել եք այս ծրագիրը, Սիմոյան վրուրը տերացել է եւ չի կատարել հիմա։ Երբ այդ բոլորը մանրամասն ներկայացրեք մեզ, որ մենք հասկանանք այս մարդուն ինչ է ասած։ Մի հատ հասկանել եք ձեզ, դուք նշում եք, որ ինքը տերացել է, բայց ես գիտեմ գյուղապետը գյուղացիների հետ բազմաթիվ անգամ, նույնիսկ երկու անգամ ճանապարհ են փակել, գյուղապետի հորդորով բացել են, որպեսզի այս հատվածում տեղադրվի արհեստական անարդություններ, վերանան այդ մահվան ելքով վրա երթեն ու վթարները, գյուղապետը բազմաթիվ անգամ դիմել է եւ մարզպետարան եւ ճանապարհային ոստիկանության, սակայն այս մի սակի գարուն կգա, ոչ մի բան չեն արի, հիմա այս դեպքում գյուղապետն է թերացը, թե մարզպետարանը։ Երևի դուք լավ գիտեք, որ այս ճանապարհը հանրապետական նշանակության ճանապարհ է, ճանապարհը սպասարկում է տրանսպորտի նախարարությունը։ Այո, ես գիտեմ, բայց մարզպետը կարող էր նաև ինձ միանալ գյուղապետին եւ գյուղացիներին։ Եվ նույն Սիմոյան վրույրը հիմա կվկայի, որ տրանսպորտի նախարարությունից եկան մեր աշխատակիցների հետ, տեղեր են տերեցին, պայմանավորվեցին, որ այդ Ձեր միջոցով պետքա կատարվի, չի կա։ Մեր միջոցով չէ։ Հենց ձեր միջոցով։ Մեր միջոցով չէ։ Մեր միջոցով ինչ անելու է, գծանշումները հետոտի համար, մենք մեր միջոցներով արել ենք։ Այն ինչ որ մեր դիազորությունների շրջանակում է, մենք դա արել ենք։ Այն ինչ որ տրանսպորտի նախարարության դիազորությունների շրջանակում, տրանսպորտի նախարարությունը համանշանակ ծովունի քաթը չկա, նա ծովունի չէ, դուք եք մի անգամ եկել, ինչ որ բացել է 6 ամսամ եք գրեցու մի հատ երաշտական դեպքի վերանորոգում։ Երաշտական դեպքում չեմ կարողում։ Դու ինչ ասել ես, երաշտական դեպքում ինչ արել։ Էն որ գնաց է պայքարում ենք, ասում ենք խոնա դաչի գրեմ մի զամաստա դեպքում։ Ինչ է կարող, բادرատեմ քիչ եք ասում։ Էդ ինչ արել։ Եթե նախինին թողած Սիմոյանի շնորհիվ խոսքի եղավ այդ դա։ Մնացածը մի քիչ կապտա մի քիչ արեց։ Ես մի բան ասեմ։ Ամա արդեն ինչ հանդեպելա դրի։ Օր ջան մի րոպե։ Ես մի բան ասեմ։ Նա դիրա լսեք։ Դուք ինձ ընտրեիք։ Շնորհակալություն ձեզ, վստահ եմ։ Ես ունեցել եմ իմ ծրագրերը, ես աշխատել եմ 1 տարի որպես համանքի ղեկավար, խոշորացում արել, հետո նշանակել եմ վարչական ղեկավար։ Իմ աշխատանքը թափանցիկ է եղել, ձեզ տեսանելի է եղել։ Հիմա մենք բոլորս են օրինապաշտ մարդիկ ենք։ Հիմա օրենքով ինձ նշանակում է համանքի ղեկավարը, ինձ ազատում է համանքի ղեկավարը։ Հիմա համանքի ղեկավարը սամ նպատակը հարմար է գտնում։ Մեր գյուղում կա ավելի գիտակ մարդիկ, ավելի աշխատասեր մարդ, գյուղում հարգված մարդիկ։ Հիմա կնշանակեն մենք է կկանգնենք կողքներին, կաշխատենք մեր գյուղի համար, մեր ժողովրդի համար։ Մեր գյուղը առանց 10,000 ֆունտի առանց է։ Ինչ դա արձրել որ առանց այդ մայքը։ Ոյ դու առանց այդ մայքը չի գալ, դու ճուն ես գալ։ Ես ո՞վ արդեն որ ես դու տարի կծրել։ Ես արդեն ո՞վ արդեն որ տարի կծրել։ Այ գյուղը պետք է կտրեմ։ Ավա ես քաջի։ Քաջի արաբորցեմ։ Հարկախանը մենք դա։ Ճիշտ են ասում արդեն։ Մենք ուտում ենք հարկախանը։ Բերվա են դու ծուրա։ Մարպետը մտի շարունակ դու կուտուրական կրուտի տանն ու մի անի հան քաշը։ Ես քաշը ու մի մարպետ չափի չոկը մարմին։ Ամսվա նշանակով եթե չէ 6 ամիս հետո իրան հանում են հորս ընկերներ բայց ընտի խամս
Սարգսյան։ Դու ոնց խամես, հələ կտնա, գնա։ Հա, մենք արեք թողեք թողեք։ Ժողովը վերջանա, դեռ ինչ ասում ես։ Ո՞նց բծա վեր ժողով։ Եսի ժողով չի, հələ դու։ Ժողով չի, մենք ժողովա։ Ոսի շփոթ նոմի նշանակե, մեզ պետք է ժողովը։ Երևի դար։ Բագե դու ապելա։ Բարձրես բագե։ Հա, բայց ի՞նչ։ Ո՞նց փոխվում է, ի՞նչ արա։ Շանը։ Հələ դրեք բագե։ Ուղարկի հոգա ներկայացնեն մարդ, որը կմտածի համայնքի խնդիրների մասին, մենք պայքարում ենք մեր համայնքի խնդիրների մասին, մենք չենք պայքարում, ինչ որ անձի դե, ինչ որ անձը հնա։ Մենք որ դեմ որ կան ասֆալտ արել։ Մի օրը։ Բարի բապե, գալիս ես հայտարարություն եմ անում։ Նիկոլին որ վարչապետը դրի ճամփեքը փակի, մեր նախին գյուղապետը ավել է սերժիկը։ Եկավ նիվով քշեց դպրոցական երեխի վրա։ Այդան ծնողին բերեն, ոնց է իր երեխու խփե աղջիկ երեխու։ Նա դեռ մեր քրֆեց, մեքենանը մեր քրֆին փախավ, այդպես փոշի եկա։ Հիմա այդ նույնը բանի նախին գյուղապետը որ այդ պայստային հողերը ժողովրդից վերցրեց ծախեց վերտալյոթը առե։ Հիմա հենա ախպերջան, այդ նույնի ախպորտ տղուն եք ուզում բերեք դնեք մեր գլխին, մենք ունենք ընտրյալ։ Մենք ընտրան ենք, ես բառացածում ուժերի։ Մենք ունենք, հիմա մենք ես պետք է սան գյուղը, նիգա սան գյուղը բառացնեմ։ Իս պետք է մենք ունենք ընտրան։ Իս պետք է, բայց միշտ է սան գյուղը ասեք, այ մենք ես մարդ ունենք ուզում, ես ունեցված դեպքորձել է, իմ տղուն երկու անգամ աշխատանքի ձերացրել են Սերժի և Ռուբերտի ժամանակ, ինձ թուրք են տվել աշխատելու, այսօրվա նոր մարդիկ եկել են, մենք ողջունել են, գլուխ ենք խոնարել, ծափը արել են, որ պրծանք հազի։ Բայց ի՞նչ է դուզ գալիս, շարունակվում է նույնը։ Երևույթով Սարգսյան Նորիկի գլխավորությամբ։ Հիմա իմ առաջարկությունը ամբողջ ժողովուրդներին, մենք շարունակական պայքար ենք մղելու։ Դուք ասում եք, որ
Եթե ժողովուրդ դիրոպե, եթե ժողովուրդ ծմածը Շիմոյան գնում է հետ, դուք հետ հրամանտակ որ նա աշխատի մեկ, տարաջի պահանջ, երրորդը, մեկ շաբաթ օրը, իմ գլխավորության, ես ասում եմ, հավաքում եմ ամբողջ գյուղը, ճանապարհները փակում եմ, ստորարկերը հավաքել, անցկացնելու, որ դուք չաշխատեք ձեր պաշտոնում, մեկ, երրորդը և ռեման կոչեցյալը, եղա, ստեսյուն, Օրենքի սալմաներում, եկեք ծարայեղությունը իմ մեզ չընկնեք, ես նորից եմ կրկնում, համայնքում կա լիքը համայնքի կողմից հարգված, սիրված մարդիկ, որ կարող ավելի լավ աշխատեն, մենք էլ կարնենք իրան կողքին, կաշխատեն, կանենք մեր յուղի ավել, Առանձին կոմունիստերին համանձին տերեկանքի համար Հրե մի հատ էլ ասեն ընտե բանա, խի աղպետով մեր նրդը մեկեր Շատ խոշորա, թոգանց դուք էր լուրջը բաց Որոշելով չի, աշխատանքային օրենսգիր կա, աշխատանքային պայման կա, չի կարել, բողոքի ձև չկա, հետի բողոք չի, մենք են երկիրը չենք ընտրել, որ այսօր բողոքը ձևով առաջնորդվենք, կա օրենք, օրենքով առաջնորդվենք, հայարկ է, հայարկ է, օրենքն էլ ասում է ժողովուրդը դեմ ա խոշորացման է, ինչ որ ձեզ խոսում ենք այդ իսկ օրենքով, ա՞ խոսում